երբ մենք երիտասարդի կյանքից 2 տարի վերցնում ենք, պետությունը վերցնում է, չէ՞, այդ երիտասարդը 2 տարի հետ է ընկնում։ Հիմա 6 ամիսը վերադարձնում ենք իրան, 6 ամիս շուտ ամուսնանալու է, 6 ամիս շուտ ավել հարկ է վճարելու, 6 ամիս շուտ աշխատանքի է անցնելու, 6 ամիս շուտ երեխա է ունենալու։ 6 ամիս քիչ է պաշտպանելու հայրենիքը։ Տեսեք, այսօր զինվոր այնտեղ այնպես չի, որ իր տեղը բաց մնաց, ոչ։ Եվ զինվորը ինչքան էլ, նույնիսկ եթե 6 ամիս ծառայի, 6 ամիս ծառայի, դրանից պաշտպանունակությունը որևէ բան չի փոխում, որովհետև ծառայելուց հետո ինքը պահեստազորում է։ Խաղաղ պայմաններում մեզ պետք չի խրամատում կամ բունկերում անընդհատ, չգիտեմ, քանի հազար զորք պահենք, դա մեզ պետք չի։ Այդ զորքը թող իր տանը լինի, երբ որ անհրաժեշտ կլինի, կոճակ կսեղմենք, ինքը կլինի արդեն այնտեղ, որտեղ որ պետք է։ Սա է ամբողջ աշխարհի տրամաբանությունը այսօրվա պաշտպանության։ Հիմա տարի ու կես իր տեղը բաց չի մնում։ Մենք մի հատ Պաշտպան հայրենիաց ծրագիր ենք իրականացնում, արդեն 2 տարուց ավել է։ Մոտ արդեն մոտենում է 5000-ին, որ արդեն մենք ունենք Պաշտպան հայրենիացում ծառայող զինծառայողներ։ Դա ո՞րն է։ 18 տարեկանում զինվորը, երբ զորակոչվում է զինված ուժեր, բանակ, 6 ամիս ուսումնական զորամասում ծառայելուց հետո իրավունք ունի դիմում գրել եւ դառնալ պայմանագրային ծառայող 5 տարի ժամկետով։